Ակում գրացնում եմ խորհուրդ եմ ակնարկում Նորապսակների օրհնության օրն է։ Մանուկ Հիսուսին, երբ որ 40 օրեկան ժամանակ տարան տաճար, եւ Սիմոն ծերունին վերցնելով երեխային օրհնեց, նաեւ օրհնեց ծնողներին։ Եվ սա հաստատվեց իբրև նորապսակների օրհնության օր։ Քանի որ յուրաքանչյուր նորապսակ, երբ որ պսակում է առաջին տարին, գնում է եկեղեցի տարին առաջի օրը, եկեղեցում օրհնություն է ստանում եւ այդ վարվող գրակի ստանում են իրենց բակերն են վարում։